Բարև ձեզ, հոգեբանական ուտ կազմակերպություն այս օրերին օգնում են հաղթահարել հետպատերազմյան սթրեսը։ Պետական աջակցության ծրագրի ընթացքի մասին այժմ կսրուցենք հոգեսոցիալական կարգավորման կենտրոնի գիտական ղեկավար Արմեն Սողոյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սողոյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր ձավերը։ Պարոն Սողոյան, հունիսի 1-ից մեկնարկեց այս ծրագիրը, հիմա ինչ փուլում եք և արդյոք հաջող է այն ընթանում։ Արդեն գործում է հոգեբանական թեժգիծը, որը կարող են բոլոր քաղաքացիները զանգահարել և գործում է առավոտյան 8-ից մինչև գիշերվա 12-ը 060-834-777 և բոլոր տեսակի հարցերը հոգեկան առողջության հետ իրենց պատասխանը կստանան հեռախոսային խոսակցության մակարդակով։ Բացի դա 8 կազմակերպությունները, որոնք դուք նշեցիք, իրենք գործում են և տարածված են ամբողջ հանրապետությունում, և հանրապետության ցանկացած վայրում գտնվող ցանկացած քաղաքացիով ներառված է թիրախային խմբերի մեջ, կարող է դիմել և ստանալ անհրաժեշտ օգնությունը։ Պլյուս դրան ստեղծված է առանձին կոնսորցիումի Facebook-յան էջ, որտեղ ավելի մանրամասն տեղեկատվություն է տեղադրվում ծառայությունների մասին։ Առայժմ քաղաքացիները ներգրավում են, քանի որ տեղեկատվությունը այդքան շատ չի եղել, մի քիչ դանդաղորեն, բայց բացի դրան զուգահեռ նաև զանգահարվում է բոլոր թիրախային խմբերին, ում տվյալները ներկայացված են արտակարգ իրավիճակների նախարարության կողմից, որպեսզի նրանք նաև դրանով տեղեկանան, և հիմի քարոզ արշավը, որը կսկսվի, այսինքն հանրային իրազեկումը այս ուղղությամբ նույնպես կօգնի, որպեսզի մարդիկ ավելի իրազեկվեն և դիմեն օգնության, որովհետև օգնությունը այստեղ չափազանց կարևոր է, և քանի որ մենք գործ ունենք հոգեկան առողջության հետ, շատ դեպքերում մարդիկ ուշադրություն չեն դարձնում դրան։ Երբ որ մարդը վատ է քնում, ձյուրագրգիռ է, տհաճ հիշողություններ է ունենում, և դրանք շարունակական են ու խանգարում են իրեն, այստեղ անպայման անհրաժեշտ է մասնագիտական օգնություն, հոգեբանի մակարդակով ընդամենը։ Եթե կարելի է զրուցել մասնագետի հետ և ազատվել են խնդիրներից, որոնք այսօր տանջում են, ինչու չդիմել։ Պարոն Սողոյան, ովքեր են ձեր թիրախային խմբերը, նշեցիք, որ թիրախային խմբերը հստակ սահմանված են կառավարության որոշմամբ, դրանք են անհետ կորածների, գերիների, զոհվածների և վիրավորվածների ընտանիքի անդամները և պատերազմին մասնակցած բոլոր քաղաքացիները, անկախ նրանից զինվոր են եղել, զորակոչված են եղել, կամավոր են մեկնել, մոբիլիզացված են եղել և այլն, այսինքն ամբողջ բոլոր այն խմբերը, ովքեր որ ներգրավել են մարտական գործողություններին և մասնակից են եղել, նրանք բոլորը ընդգրկված են թիրախային խմբում։ Այս մարդիկ պատրաստ են այսօր գալ հոգեբանական կենտրոն, զրուցել, հաղթահարել են այդ բարիերները տանից դուրս գալու։ Ներկայացնում եմ ձեզ, որ գնալով այդ հաղթահարումը ավելի հեշտ է լինում սկզբնական շրջանում, երբ որ մենք զանգում էինք քաղաքացիներին, շատերը տեղեկացված չէին, բայց այս վերջի տվյալները արդեն ցույց են տալիս, որ մարդիկ, որ զանգում են մեր աշխատակիցները, արդեն ուրախությամբ են արձագանքում և հաճույքով են ներգրավում։ Ասելով հոգեբանական աջակցություն, սա ընդամենը մեկ այց է հոգեբանի մոտ, թե ավելի անհատական է կախված մարդու մոտ եղած խնդիրներից, մասնագետներն են որոշում քանի անգամ զրուցել այդ մարդկանց։ Անհրաժեշտությունը որոշվում է մասնագետի և դիմողի համատեղ ցանկությամբ և որոշմամբ, որովհետև կարող է մեկ զրույցը անգամ բավարար լինել, որպեսզի մարդը հասկանա ինչ է պետք անել, և կարող է անգամ 8 զրույցը բավարար չլինել, պայմանավորված ինչպիսին է խնդիրը, և ըստ անհրաժեշտության մենք կարող ենք ներգրավել նաև և հոգեբույժների և երեխաների հետ կապված զարգացման մանկավարժերի, լոգոպեդների, սոցիալական աշխատողների և այլն, այսինքն ամբողջ փաթեթը, որը ներառում է հոգեկան առողջության ծառայությունները, այս պահին ծրագրի շրջանակներում մենք ի վիճակ ենք մատուցելու և պետությունը այդ պատվերը տվել է մեզ։ Պարոն Սողոյան, եթե չեմ սխալվում, 46 հոգեբան է ներգրավված աշխատանքներում, քանի հոգու հետ են նրանք արդեն հասցրել աշխատել։ 46 հոգեբանների ներգրավելը թիվը կարող է փոփոխվել, ավելանալ նույնպես, որովհետև այս հոգեբանները, որոնք ներառված են, բավական լուրջ որակավորում են անցնում։ Սա առաջին անգամ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ, որ պետությունը պատվեր է տեղադրում հոգեբանական աջակցության համար և սահմանել է կոնկրետ չափանիշներ կադրերին ներկայացվող։ Եվ որևէ կադր մինչև չի ստանում համապատասխան եզրակացություն, որ ինքը համապատասխանում է չափորոշիչներին, չի կարող ներգրավել այս աշխատանքի մեջ, այսինքն սրանով երաշխավորվում է հոգեբանական օգնության որակի բարձր աստիճանը։ Իսկ շահառուների թիվը արդեն քանի հոգու հետ են աշխատել։ Այս պահին ներկայացված թիրախային խմբերը, որոնք առկա են մոտ 10,000 հոգի ներառում, և նրանց
գործնականում կարող ենք ասել, որ կեսից ավելին արդեն զանգահարվել է եւ հրավիրվել է, քանի որ այդ ժամանակ տևեց մի քիչ, կարող եմ ասել, որ հիմա դեռևս այդ 10,000 հոգուս ներգրավվածները 5-ից 10%-ն է մոտավորապես ներգրավված, բայց երկրորդ ամսվանից, այսինքն այս ամսվանից այդ տոկոսը ավելի կշատանա եւ դա ձնագնդի էֆեկտ ունեն, որտեղ մի հաջողված դեպքը իր հետևից վերում է մյուսներին։ Պարոն Սողան, դուք նշեցիք թեժկից, նաև անհատական այցելություն հոգեբանին, կան այլ ձևեր եւս հոգեբանական աջակցության։ Շատ ճիշտ եք հարցնում, բացի անհատական այցելությունից կա օնլայն հեռաբար օգնություն, կա նաև մոբիլ խմբերի նախատեսված աշխատանք, որը մենք շատ հաճախ կիրառում ենք, եթե տվյալ մարզում կամ տվյալ տարածաշրջանում չկա կենտրոն, որը կարող է օգնել, ապա մասնագետներն են գնում եւ տեղում անհրաժեշտ օգնությունը ցուցաբերում են, այսինքն անհատական խմբային եւ տնային այցեր, մոբիլ խմբերի աշխատանք եւ հեռաբար աշխատանք նույնպես։ Իսկ Արցախում գործում է ծրագիրը։ Արցախում նույնպես գործում է, Արցախում մենք ունենք գործընկեր կազմակերպություն, որը էմպաթիա կազմակերպությունն է եւ նրանց հետ նույնպես մենք համագործակցում ենք, բայց նաեւ ենթադրվում է մոբիլ խմբերի այցելություն, նույնպես երկու շաբաթ առաջ մենք Արցախում էինք, այնտեղ եւ իրականացեցինք հոգեմարմնական բժշկության հետ կապված տրեյնինգներ եւ նաեւ ովքեր այդ պահին կարիք ունեն եւ դիմել էին, նրանց նույնպես օժանդակություն ցուցաբերվեց։ Հասկանալի է եւ պարոն Սողան, զրույցի ավարտին կխնդրեի եւս մեկ անգամ հիշեցնեիք թեժգծի հեռախոս համարը, որ պետք է դիմեն։ Բարի թեժգիծը 060834 777, ցանկացած քաղաքացի կարող է զանգել, հոգեկան առողջության հետ կապված ցանկացած հարցը կստանա իր պատասխանը։ Շնորհակալություն այս հարցի համար։ Շնորհակալություն։